Այսօր դուք դատարանի հարցերին նստած կպատասխանեք։ Հա։ Մինչ շարունակեք, հարգելի լրագրողներ, Երևան Today-ից լրագրող մենք ունենք։ Ես եմ, այո։ Դուք եք, ոտքի կանգնեք։ Ձեզ ամեն անգամ վերնագրեր գրելուց հուշում են։ Այսինքն։ Հուշում են ինչ վերնագրեր գրել, այսպես պահը պատշտում։ Կարծում եք մենք ձեր նման չենք կարողանում ինքնուրույն աշխատել։ Այսինքն։ Այսինքն, եթե դուք ինձ մեղադրում եք նրանում, որ ինձ գուցե հուշում են վերնագիր գրելուց, ես նույն կարծիքը կարող եմ ունենալ ձեր մասին, մտածելով, որ ձեզ հուշում են ինչպես նիստ վարել։ Դուրս գնացեք դատական։ Ո՞վ էր ասում ապրես։ Ո՞ւմ ասեցիք ապրես։ Խոսքը մարդու ինքնուրույնության մասին է։ Դուք լրագրող գործը բանալեցիք, խաթարեցիք, միջավը սա։ Շարունակվում է դատարանները, խնդրեմ Լևոն։ Լրագրող է բանը։ Հարգելի դատարան, կարող եք հասկանալ ինչ Ինչ է կատարվում։ Պետք է հասկանանք, որ հասկանանք ինչ կատարվեց։ Կհետևեք հետագայում։ Ինձ իմ կազմից ցույց տվեցին, ամեն անգամ ինչ որ այսպես ընդգծումներ, ընդգծումներ, իհարկե նաև ասեցին, թե Երևան Today լրատվականը, չգիտեմ, ում է պատկանում կամ ես տեղեկություն չունեի, բայց չի կարելի էլի, ժողովուրդ, ամեն անգամ տեսնում եք, որ պարոն Քոչարյան, դուք տեսնում եք, որ այստեղ հնարավորինս մաքսիմալ իրավունքը նախագահը դատավորը ապահովում, որ չխախտվի։ Բայց ամեն անգամ չի կարելի այս կամ այն եղանակով փորձել այսպես։ Ինչի՞ մասին է այս խոսքը, պատվարժան դատարան։ Պարոն Արտեմարյան, չծավալվենք, էլի այսօր։ Ինձ թվում է, դուք եք համաձայն եմ, որ պետք է չծավալեն, բայց ես եթե հրապարակային եղավ, մեզ սկսեց։ Հիմա մենք ուզած չուզած գնալու ենք, որ Երևան Today-ի երկրպագու դառնանք, հասկացենք, որ մինչև չենք Դատարան, ես որ բացեցի վերնագիրը այս պահին հակասահմանադրական ճանաչված գործով գլխացման դատական նիստը։ Սրա մասին Չէ, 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 չէ։ Ինչև է, ես էլ եմ Ուզում եմ ժողով։ Լավ ասեմ, ամեն անգամ ընդգծում եք դատարան, արդեն քննական դատավորի մասնակցություն։ Բացարկում ժողովուրդ, հայտնի, հա, բացարկեք, հայտնի չեք պնդում, հետո չգիտեք, ցանկացած բարի բան եք ասելու, ասեք։ Սպասում է պատի տակի խոսակցություն, բան եք ասելու, տրամարտավարի ասեք, իրար աչքերի մեջ նայեք, պարզաբանեք, թե ինչ է նշանակում։ Ամեն անգամ ընդգծելը, նախկին քպական, նախկին քպական, ինչ եք ուզում ասել։ Բան եք ուզում ասել։ Ես մի հատ ճիշտ ասեմ։ Բացարկ եք ուզում հայտնել, ձեր բացարկը հայտնել։ Ներողություն եմ խնդրում, արդեն մեր Պարոն Ռուբենյան, խողովակները, հավատացեք, ես էլ իմ կապեր ունեմ, կարող խողովակները ճշտեմ, թե ոնց ա լինում։ Խնդրեմ, շարունակեք, բանը չեք վերացնում։ Առարկեմ Ամեն անգամ առարկեք։ Հայտարարության կարգով, պնդման ձևով, որովհետև մենք որպես պաշտպաններ կամ ոչ պաշտպաններ, այլ որպես ոնց է հրավիրված փաստաբաններ, նշել եմ ինչի բացարկի հետ կապված դիրքորոշում չեմ կարող ներկայացնել։ Հայտնել եք, դատարանը քննարկել է։ Ասեմ ավելի պատվարժան դատարան, կներեք էլի, եթե թույլ տաք, ես ինքս ձեր կենսագրությունում առկա տվյալի վերաբերյալ, իհարկե ի վերջո չստացվեց դա որպես բացարկ, բայց բոլոր դեպքերում դատարանը դա քննության առարկա դարձրեց։ Որևէ մի հանգամանք ի դեպ, ի դեպ, ամեն օր կրկնենք։ Հիմա ի դեպ, պատվարժան դատարան, ամեն օր բացելուց հրապարակին պատվարժան դատարան, ի դեպ, որ ասում էիք իրար աչքերի մեջ նայելով, կարծում եմ հենց մենք միասին այդ, այսպես ասած, քննարկումը միասին ունեցել ենք եւ որևէ մի բան վերագրել պաշտպանական կողմին, թեկուզ ակնարկով, դա ընդունելի ձևաչափ չի։ Կարծում եմ մենք այդքանը վաստակել ենք, որ եթե մի բան ունենում ենք ասել, ուղիղ ասում ենք։ Առնվազն այդ տպավորությունը պետք է որ կապ չունենք։ Իհարկե կապ չունենք։ Շատ լավ, շատ։ Իհարկե կապ չունենք։ Շատ լավ, շատ լավ։ Ես հուսով եմ, որ ձեր մոտ տպավորություն չի, որ կապ ունենք, որովհետև նորից եմ ասում, բոլոր դիրքորոշումները։ Ես էլ լիահույս եմ, որ եթե ինչ-որ կասկածներ լինի, որ ես այս կամ այլ կերպ ամեն անգամ վերնագրած քաղաքական ուժի հետ կապ ունեմ, դուք անպայման կբարձրաձայնեք, մենք կբարձրաձայնենք։ Ես ուրեմն բոլոր արամ աշխարհի լրագրողներին կկանչենք, ու երեքով կհասկանանք։ Դուք ձեր փաստարկները կբերեք, ես էլ ձեզ նայելով հակափաստարկները։ Ես իմ միտքը ավարտեմ, եթե թույլ կտաք։ Եթե իհարկե դուք ունենաք փաստարկները։ Ես իմ միտքը ավարտեմ, հետո գործընկերս որ իր դիրքորոշումը ասեց, ուրեմն հետևյալն է։ Մի րոպե, բանեք։